Շիրին. Վաղտի ժամանակով կելնի մեր թակավար։ Իսա թակավարուն իսկի տղա չելն է։ Ինչ կանդար տեղ դարման կանի, ճար չելն է։ Շատ կմնա թե քիչ, մեկ օր իսա թակավար կկանչի հուրվազիր սադրազամ ունիքի լար կասի, եկեք տիսնանք ինչ ճար անենք, ախար ես մնացի առանց վրդի։ Էլ ճար չունեմ, դուք մեկ խելք խասուցիք։ Վազիր կասի, թակավար ապրած կինա, մեր ճարն ենի, որ ես ինան դու էլնենք մի տեղ, մեր խալվներ փոխենք դավրեշանի կլղով, ինենք քյաղկի քյաղակ, կեղի կեղ, վատանի վատան, բալքի տեղը մեկ ճար անենք։ Թակավար ինան վազիր, կելնեն ուրենց խալավներ կփոխեն, մեկ ձերկ դավրեշի խալավ կխայեն, կինեն դյունեն կանգյալ։ Շատ մի կերթան, քիչըմ կերթան, մեկ չոլ չիման տաշտի մեջ, պաղ աղբրին վերեն կնստեն։ Խաց կպանան, կբաշլայեն խաց ուտել։ Մե ել տիսնան, են դիհեն դավրեշըմ կյուկյա։ Կյուկյա կասի, բարևք է թակավար ապրած կենաս, և բարևք է վազիր։ Թակավար վեր կտիսնա կշիվարի, կասի, դավրեշ, մենք էլ քեպես դավրեշ ենք, դու ինչ գիցար ես թակավարն եմ, ես էլ վազիր։ Դավրեշ կասի, խա, ես գիտեմ, դու թակավար ես, ինչ դարդի խամարել կանկյուկյաս։ Թակավար կելնի դավրեշի ձեռքը բռնի, կասի, աման դավրեշ, քո բախտն եմ ինգե, թե ճարմ անես, դու անես։ Դավրեշ քանի ծոցից խնձորը կուտա թակավարուն, կասի, արա, իսա խնձոր իրիկուն կերթաստուն, կկիսես, կես դու կուտես, կես քո կնիկ, աման էլ կաբլով, որ ինչ տղա որ կելնիք է, չում տսնխինք տարի մնաք է, տսնխինք տարուց սուրա, ես կյուկյամ տսնխինք օրել տաս զիկ, տանեմ քիչըմ ուզեմ, էլըմ պիրեմ տամք է։ Թակավար շատ կուրախնա, կարնի խնձոր, պայման կանի խե դավրիշին, ետ կտարնա կյուկյա տուն։ Իրիկուն օնիքի լար կժող բրտվին կյուկյան մոտ թակավար, կյալ պարով կանեն, շատ կուրախնան, կյան իմ սահաթից սորա մաջլիս կցվրվի։ Թակավար կերթա ուրոդեն, խնձոր կկիսի, կես ինք կուտի, կես ուր կնիկ, աստծու խրամանքով կնիկ կմնա տղով։ Ին նամիս, ին օր, ին սահատ, ին թաղկա կթմմի, տղեն կելնի, տղեն լաճի, անուն կտնեն Շիրին։ Վար հասլի, ինու անց ամսով տարով կնցնի, մեի խոսքով թակավարու տղեն կճոճանա, կելնի տսնխինք տարեկան։ Զմմենոր կերթա փողան, խե տղենի կաս կխաղա։ Մեկ օր կեսավուր կյաղ դավրեշ կյուկյա, տղին փողան կտիսնա կասի, էյ շահզադա, իրիկուն վար կերթաստուն, թակավարուն կասես, դավրեշի կերեր հուր ամանատ կուզեր, տես ինչ կասի, արեզի կասա։ Տղեն իրիկուն կերթատուն, թակավարուն կասի, թակավար ապրած կինաս, իսօր մի խատ դավրեշի կիրեր, զիկասեր, կնա թակավարուն ասա դավրեշիք է ուր ամանատ կուզի, ես էլ ասի աղեք, ինչի նոր ամանատ, դուր տանեմ տամ։ Թակավար կասի, բան չէ բալամ, վաղ որ կիրթաս դավրեշին ասա, մտես կնած խորս չասի, յան չէ կնա յուրուշ փողան խաղա, ինտեղ մերթա։ Են մեկ էլ օր Շիրին կերթա յուրիշ փողան կխաղա, չում կեսավուր դավրեշ կյուկյա, կասի, շահզադա, խորդ ասիր, կասի, վա, մտես կնաց, դավրեշ կասի, դե շոտ կնա, խորդ ասա, տես ինչ կասի։
Շիրին հուր խաղ թողնի գվազի կերթատուն։ Կասի, թակավար ապրած կինաս, էլ մել դավրեշ եկավ հուր ամանատ կուզեր, ես էլ ասի մտես կնաց, խորս չասի։ Թակավար շատ կմտացի, ճար կկտրի։ Լաջուն կասի, բալամ, կնա դավրեշին ասա, քյո ամանատ տար։ Շիրին կերթա, դավրեշին կասի, թակավարուն ասի, ասաց կնա դավրեշին ասա, թող ուր ամանատ տանի, քյո ամանատ, նի ինչի։ Դավրեշ ձեր կթալի, շիրին կտնի վեր ուր թիվին, կարնի կտանի։ Շատ կտանի, քիչ կտանի, մեկ պանցր սարին կելող կեջուցի տակ։ Կասի, շիրին, նստի Իսաքյարի առաջ, ես կերթամ ինատեղ կնստեմ կկարթամ, բիրդեն Իսաքյարի մեջից տյուրըմ կպացվի, չվախինաս, շոտը մտի ներս, ինտեղ յոդեմ կա, մեջ են յոդին աղջիկըմ կա, են աղջկա կուշտ փախրատ կութիմ կա, պատեր բիթյուն լալ ու մարջան են, հեջ մեկ պանի ձեր չի տաս, ար կութին փախի տուս։ Շիրին կասի, շատ աղեք, աստված չամ չծուցի։ Շիրին կնստի ենտեղ, դավրեշ կերթա ուրիշ քյարիմ տակ, կբաշլայի ռամ թալել ուր կիչ կկարթալ։ Մեկ էլ բիրդեն չրեխ կալեն տուր կպացվի։ Շիրին կմտնի ներս, կտիսնա ուար ինչ, ուր խոր ոդի զարդարանք դոր, աստեղ դոր, աստեղ տաս կատ չանգ ուր խոր ոդեն խորոտի։ Մեկ գյուլիզար աղջիկը նստե քրյախ կանի, չուտես, չխմես, թամաշա ունես, նրան խատի պես կշողշողա, բամբկի գյուլի պես սիվ տակ, սև չամիչ, վերը կուտի բողլոչախ բալի կանի, ինքը զանանա մեի նման չկա։ Շիրինք խասնի, կուտին կարնի կտարնա, կխասնի չում տուր, կասի, ահ, դավրեշի խենանիցած, իսա խորոտ աղջիկ ես թողնեմ ստեղ դու էր իրթամ, վոլո պիտի իրթամ, պակը մարնեմ, նոր իլնեմ տյուս։ Կտարնա, կերթա ձեր կտնի վեր աղջկա թիվին, կկզվի վոր պիտի պակի, մեկ էլ բիրդան դյուր կկոցվի։ Դավրեշի ռամ կավիրի, գիրք կկոցվի։ Դավրեշ փյոր փոշման կթոնի կերթա։ Շիրին կմնա մեջ էտա հերին, գիրիշկա ինչ, մութ խեր խարաբա տեղ մեջ, մայար են երևացածներ բիթուն սեյրի էր, ոչ աղջիկ կա, ոչ տյուր ջավահիլ, ինք մենակ մնացե մութ հերի մեջ։ Խերկ կերթա բայլ միշ կելնի, բեր այն սվեր կինի կմնա։ Շատ թե քիչ աստված գիտի, մեկ էլ բիրդեն խելք գյուգյա վիրին, կտիսնա ուր հերի տկին, ջերի գրգրոս գյուգյա։ Կասի, տեր աստված, իսա ես դու եմ, էլ ինչ ճարանեմ։ Շատ կմտացի, քիչ կմտացի, մեկ էլ բիրդեն խելք գյուգյա վիրին, գետին ականչ կանի, կլսի ուր ջերի ծենի։ Կասի, ալբատ եսա ջուր չի մնա սարի տակ, տեղեմ տյուս կյուտա, ես պիտի փորեմ, չում խոսնեմ ջուր, տեսնամ ինչ չխի։ Խանչալ կխանի, կբաշլայի փորել, շատ կփորի, քիչ կփորի, չում կխասնի ջուր, կտիսնա ուր ինչ, ահագին գետըմ սարի տակին կնցնի։ Շիրին կասի, է ալբատ իսակյատ տեղըմ կուտատյուս, ես պիտի թալեմ մեջ, թե խեղթվեմ, թե պրտնեմ, մնամ իսա տեղ անութի պիտի բերնեմ։ Իրեք տիր աստու անուն կուտա, հուր կթալի գետ։ Դյու մի ասի, են տեղեն ինչ գետ գյուկյատյուս, նախրջին ուր դավերներ բիրե, ին տեղ ճերե, ինքն էլ նստե կյարի խաս կթատխի ճուր, կկակղծու կուտի։ Նախրջին մեկ էլ կտիսնա, ջուղտը մարդ ու վտ
ճյուրի մեջ են իտուր տյուս։ Մեկ էլ սկավ, մեկ էլ իտուր տյուս։ Նախրջին ձեր թոլեց, բրնեց, քյաշեց տյուս։ Կոխեց գլխով էր, վար ոտաց տայ թպեց, թե պարտն ուլորեց, վար հասել, շիրինի խելքն եկավ վերին։ Նախրջին ասաց, դու տղա, իսակեց սարի տկեն տյուս կուտա, դու որտեղին ես ինգե մեջ։ Շիրին կասի, խերիկ, չեմ գիտե, ես ինգ գիտե, որ քո կուշտ նստեր եմ։ Հովիվ կասի, որ սկունի, զի լաչ չգիր, աստված զի լաչը մի տուր, դու իմ խալալ տղեն ես։ Շիրին կելնի Նախրջուն լաչ։ Վար հասելի, յոթ հոր կմնա, հավուր մեկ, նախիր կտանեն յուրուշ սարիմ կելող կարածան։ Շիրին կտիսնա, որ սարի եմեկ էլ իրես, քյաղաքըմ կա։ Նախրջուն կասի, աղա, ինա ինչ քյաղաքի։ Նախրջին կասի, մեր թակավարու քյաղաքնի։ Շիրին կասի, աղա, մեր նեմք է, ինա կսրող տուր մի խոտխիցնեմ իր թամին տեղ թամաշա անեմ, իրիկում շուտ կտարնամ կյուկյամ։ Նախրջին, որ Շիրին շատ կուզեր, խաթրից չելնի, կասի, կնա, ամա իրիկում շոտ արե, չելնի ծյուտերն իմնա սուրա մեր հող կտրի։ Շիրին կելնի, կսրող կխեցնի, չլուտ առանց կյամ, հուր մեջած կաշին կտնի վիզ, կքշի կիրթա մեջ քյախքին, թակավարու տրան առաջ կկայնի։ Թակավարու սեիսներ վեր կտիսնան, վերին կծծխա։ Շիրին կպարկանա, կասի, ինչ յաբանի մարդ եք, մանգյար պիտի զմենկյախ մարդյա ձեր տրան վերին, վրվազեք ծիու կելող պրնիք։ Ես էլ մարդ մեմ, բալքի թակավարու խետ պան ունեմ, յախոտ խացմ խուկուտեմ, կթողնեմ կիրթամ։ Սիսներ, որ կտիսնան իսուր ջույապ, կվազեն ծիու կելող կպրնեն, ծիուս կեջուցեն, խաբար կուտան թակավարուն, թե ասկնա խորոտ ջհելն իկյարի, կուզի չէ տիսնա։ Թակավար ամր կանի, կասի, տարեք դիվան խանեն, թող նստի չում ես կյուկյամ։ Շիրինին կտանեն դիվան խանեն։ Շիրին կնստի մեի խատ, հոր նուր կմտացի, կասի, դու ես էլ թակավարում տղա եմ էլ է։ Դավրեշ եկավ զիկ տարավ սարի կելող, ինք գիրկ կարթած, դյուր բացվավ, ես մտա ներս, ին խորոտ աղջիկն տեսա, կութի վերուցի, է մաշտենք ին կութին ճոպսի։ Ձեր կուտա ճոպ, կտիսնա որ կութին ճոպնի, կխանի դուս, կտիսնա փախրուդ խարամ կութի մի։ Կասի մաշտենք ինչ կութի էր, որ դավրեշ ասկուն ջալշ միշ կելներ։ Մեկ էլ բիրդեն կութին կպանա, կտիսնա ինչ, քյարսուն խատ պարի, մեկ դավ կզանի, մեկ պոախ կպչի, մեկ սաս կզանի, մեկ քյոման կքյաշի, երսուն վեցնիլ կբաշլայեն ձերնախա խաղալ։ Շիրին որ կտիսնա կզարմանա, ասկուն շաշ թրշմիշ կանի, կինի վեր քյամքին, ոտ կտիպնի կութին, կութին կկոցվի։ Էտա պարիկ, մեկ ոսկի կպիրեն, կտնեն Շիրինի առաջ, կթունեն կիրթան։ Շիրին որ կտիսնա, շատ կուրախնա, կբաշլայի հա կութին պանալ, պարիկ խաղցուցել, կութին կոցել, քյարսուն ոսկի լցել ջուբ։ Խաբար տանք թակավարուց։ Էտա թակավարու աղջիկ, որ կլսի ասնայ խորոտ ջահելը, որ իկ է ուրենց տուն, կուզի թակավար տիսնալ, կասի, վալա, զիկ ու զողի իկ է, իրն եմ իր թամ խենք տղին խորոտի։ Կյուկյա պենջարից գիրիշկի, կտիսնա, որ ինք Շիրին նստե, կութին կպանա, կութում է չեն քյարսուն պարի, չորսն սաս կզանեն, երսուն վեցն կխաղան, կութին որ կկոցի, մեկ ոսկի կուտան Շիրինին կթունեն կերթան։ Աղջիկն որ կտիսնա, կվազի մոտ թակավար, կասի, թակավար ապրածքին աս,
Արե, արե հրաշք տեսի։ Լաճը մի կե մեր դիվանխանեն, տես ինչ ու ին դիր կանի։ Թակավերն իր կելնի աղջկան խետ, գյուկյան պինջարից կյաղթիկ թամաշական են։ Թակավեր վեր կտիսնա Իսակութին, կասի, աղջիկ, կանասը սկունան է, որ Իսակութին խապելութնով լաջուց առնենք։ Յան չէ, դու սիրվի վեր լաջուն, կետ ամինոր, զմեն իրուկյուն կութին պանանք, թող պարիք կյան թամաշա անենք։ Կմնա չում կեսավուր, թակավար լաջուն կկանչի ուր մոտ։ Մետե խաց կուտեն, շիրին կելնի, խաց էլ կուզի, վար էրթա։ Թակավար ընկասի, էրթալ չկա, չում յոթը նոր, դու իմ խուրն ես, յոթ օրից սորա, պարով եկար, խազար պարի։ Շիրին զաթի նախրչուն մուրց է։ Թակավարու տուն կուտի կխմի, կեշեր ցերե քուր կուտին կպանա, փարիկ կյան քեֆ կանի, չում յոթն օր կթեմեմի։ Շիրին կելնի, արատ մե շոտ, ալաջալա, կուտին կմորնա պարցին տակ, կխեցնի հուրցին, յալահ կերթա։ Թակավարու աղջիկ, որ գիշեր ցերեկ ինգիր էր կութի իդև, չեր կանակյողնի։ Կերթա լաջ ու տեղ կվերուցի, կտիցնա կութին դայի։ Կարնի ուրախ, ուրախ կվազի մոտ թակավար, կասի թակավար ապրած կինոս։ Լաջ գնաց է, կութին մուրց է, առա գյոգո պիրեցի։ Թակավար կուրախնա, կութին կարնի շոտըմ կպանա։ Մեկ էլ բիրդեն, կութու մեջ են 40 արաբ, մեկ չոմող ձերքներ, կխասնեն տեղ թակավար, դուր վար կուտաս։ Թակավար ին կանդար ուր կթալի դեզ դեն, ճար չելն է։ Մեկ էլ ինչը կելնի, թակավար ու ոտ կտիպնի կութուն, կութին կկոծվի։ Էտ արաբներ, մեկ դավի կելող կտնեն թակավար ու առաջ, կթունեն կերթան։ Թակավար կիսամեր էլի արի, ախու կութուն էլ ձեր չի տա։ Շիրին որ կիրթա կես ճամբող, բիրդեն կութին կինի միտք։ Ձեր կուտա ջեբեր, կտիսնա որ կութին մուրց էրի։ Ետ կտարնա, կյուկյա թակավար ու տրան վերեն կբուրա կասի, իմ կութին մուրց էր եմ իսա տեղ։ Կուտակ, թե չէ կերթա մասքար-մասքար կժողվեմ կյուկյամ ձեր քաղաք դագնու վրա կանեմ։ Թակավար խաբար կճամխի կասի, հասուս իրուն, հուր կութին գյո հանին տեխնի, մենք ձեր չենք կանատա, թոհին գյո տանի։ Շիրին բոր կլսի կզարմանա, կասի, ճանըմ, ասկնա կութին մարդու ձեր ինի, են էլ ինչը կուտան ետ։ Ձյուծ կեչնի տակ, կերթա թակավարույու դեն կտիսնա, վեր թակավար խիվան պարկ է, կութին էլ թալուկ դայ։ Կասի թակավար ապրած կինա, ին ինչ բասի, դու ինչի ես խիվնցե։ Թակավար կասի տնա վեր, կութին մորցիր էր, ես էլ չգիցա, պիրի պացի, 40 արաբ մեջ են դյուս եկան, մեկ չոմախ ձերքներ։ Խասան տեղզիկ են կոնդոր զարկեցին, քիչ մնաց մերնի է։ Աստուց էր կութին շուտ գուծվավ, ինա դավի գլխնի էր պիրին իմ առաջ թողին կնացին։ Շիրին կասի, հապա ձեր դավին ինչ էր խիետ իմ կութուն, ինո էր տլսեմ իմ գլխովն էր, ես չիլնեմ մարդ չկանա պանա, կայնի պանամ դուք էլ թամաշա արեք։ Թակավար կասի, Աստուց իրուն իրար մի տա, արաբներ էլըմ չիլնի կյան։ Շիրին կասի մի վախինա, կութին կպանա 40 փարի փող ու դավով, սաս քյամանով կթռնեն միդեն, 4 կզանեն 36-ն կխաղան, քիչըմ քեֆ կանեն, կութին կկոծի, մեկ ոսկի կպիրեն կտնեն Շիրինի առաջ, կթունեն կիրթա։ Թակավարվար կտիսնա շատ կզարմանա, կասի տղա Շիրին, մանեմի իլնի, արի էլի զի պեսը։
Շիրին կաբյուլ կանի, կելնի թակավարուն պեսը։ Կասի թակավարուն, ես ին կաբլով կյու աղջիկ կարնեմ, վար պսայվելու սպես, արնեմ իմ կնիկ, իրթամ իմ երկիր, ես էլ թակավարուն տղայեմ։ Թակավար կաբյուլ կանի, յոթն օր յոթ գիշեր խարսն իսկանել, քյանիմ ամսուտ սորա, Շիրին կարնի հուր կնիկ, հուր էլած մալեր, կպարնա ծիանք, կինի ճամբաղ վարերթա ուրտում։ Քյախքից վեր կիլնի դյուս, Շիրին կտիսնա իրեք մարդ, մեի խատ մերեր թալ իրեն գետին, մեի մեկ մեի պետ ար իրեն, ընգիրեն վիրեն, զար վեր կզանես։ Շիրին վեր կտիսնա կերթա մոտ իտամարդեր, կասի ջանեմ, գյո իսա մերերի, մերելից ինչ կուզիք։ Մենք ասի, դու չես գիտե, իմ խազար կուրուշնի գիրե։ Մենք ասի, իմ խինգ խարիր կուրուշնի գիրե։ Մենք ասի, իմ խարիր կուրուշնի գիրե։ Մեի դեհենել մերելին կթպել։ Շիրին քանի, հուր ջոբեն էտա մարդիկած պարեն կուտա, մերելին կպոտնքի, կտանի հուր ձեռնով կխորի, կթոնի կերթա։ Շիրին հուր կնիկը մտեղ եմ կերթան, մեկ էլ կտիսնան, որ մերեր էլ է վեր, ինգե իր տվներ վաղզել են կյոգյա։ Շիրին կասի, դու մերել, ախր ես կե խորիցի, զիզնից ինչ կուզես, ինգերես իմի տև կյոգյաս։ Մերել կասի, են աղեկութեն, որ դու զիկարիր, աստված զիկ հրաման առած, ես պիտի կյամ խեքե ծիանքտերած մույատ կինամ, չում խոսնեք ձերտում, ես զաթի միտիր մեր իրեմ, էլ նե կուտեմ, նե կխմեմ, նա կքնեմ, մենակ թե կյո աղեկութնի խամար, աստված զիկ ճամխեց, աղեկութեն մել ես կյանեմ։ Շիրին էլ պան չասի, մեր էլ կիսկի ուր առաջ, կինեն ճամբա, շատ մի կերթան, քիչըմ կերթան, չում իրիկուն ճամբախ կերթան։ Չոլ չիման տաշտի մեջ, Շիրին ուր չադր կզանի, խետ ուր կնկյան, ուրենց չայ կխմեն, խացմած կուտեն, կպարկեն կքնեն։ Մեր էլ կյուկյա չատրի առաջ կկայնի, չում կես կիշերին, մեր էլ մեկ էլ կտիսնա, դավրեշ ենդիհեն եկա։ Դու մի ասե, դավրեշ ռամդարի, սերի բազի, աշխրիս մեջ ինչ որ էլնի, ինու էր մոտ հայտնի։ Դավրեշ, որ ուր ռամ կթալի, կտիսնա, որ Շիրինի աստղ լուսով ցերի։ Էլի ինգե դյունի ինք անգյալ, չում կյուկյա աստեղ Շիրինին կկնդնի։ Դավրեշ կանի, որ մտնի չադրի տակ, մերել դիմաս կկտրի, կասի, հեյ, դու էր կերթաս, թակավարու լաչ կյների։ Դավրեշ կասի, թողվար իրթամ, զիկ ամանաթըմ կամոց Շիրին, արնեմ տանեմ։ Մերել կասի, խազար կլխին իլնես, ես չեմ թողնի մտնես չադր։ Մեկ ինուարից, մեկ ինուարից կոնեն կրի։ Մերելին զոթի տեղ չի ցավա, դավրեշ ինչ կանդար կզանի, պարա չանի։ Աման մերել դավրեշի մուրուսից կպրնի, են կանդար կկյաշ կշի, չում կիսկի կետին, վիս կկտրի։ Կտանի թալի պոսի մեջ, կյուկյա կկայնի ուրտեղ։ Չում առատուն, Շիրին կելնի վեր։ Ուրենց չայ կայֆեն կխմեն, խացմած կուտեն, պերներ կպարնան, կինին ճամբախ։ Մերել Շիրինին պան չասի, շատ մի կերթան, քիչ մի կերթան, դարադապա դում դյուս կերթան, չում իրիկուն, ոչ գեղիմ կխասնեն, ոչ քյախքիմ, էլ մել չոլ չիման տաշտի մեջ չադր կզանեն։ Շիրին ուր կնիկ մետեղ կնստեն, կուտեն կխմեն, կպարկեն կքնեն։ Մերել էլ մել կյուկյա չադրի առաջ հազեր կկայնի, չում կես գիշերին կտիսնա, ըհը, դավրեշ գյոկո եկավ։ Կասի, դու դավրեշ, խերը տանիցած, ես իրեկը ներքե մուրթիցի, էլ եմ ինչխ յարար իլարեկար։ դավրեշ կասի, ես վարքյո մորթելով մերնեմ,
Ել ինչի խամարեմ, Եսօրի ինչը խկանես, Խո իմ ամանատ կտանեմ, Մերել կասի, Վալա կյան ես կյամ, Քյուրնոս չես տիսնա, Դավրեշ մերել կկպնեն իրար, Ռենգ հայ գնք կխասնեն մի միկու, Ինչ կանդար կզանեն, թուզանեն, Խո մերելին տեղ չի ցավա, Մերել էլմ էլ դավրեշին կթալի կետին, աղիկըմ կկտրտի, կանի տսվիրկ ու պարչա, կտանի զմեն կտոր, մեկ արդի մեջ կթալի, կասի հեն, դեզդիեն էլ էլի վեր։ Էլմ էլ կյուկյա ուր տեղ կկայնի, չում առատում։ Շիրին կելնի, խեղջ մի ամիտ, չգիտի գիշերի ինչ վարել է ուրենց։ Չայ կայֆեն կխմեն, խաց մած կուտեն, բերներ կպարնան կինեն ճամբաղ չու մի գիկուն։ Շատ մի կերթան, քիչ մի կերթան, դարաթափա դում դուս կերթան, ոչ կեղիմ կխասնեն, ոչ էլ քյախքի։ Չո չիման տաշտի մեջ չադրեմ կզանեն։ Ջիրին կասի դու մերել, իսա իրկու գիշերի դու կկայնես չու մարատուն, իսօրն էլ ես կկայնեմ։ Մերել կասի Ես զաթի մեյդիր մերեր եմ, զիկ ինչ քենել, դյուք հո տեղ պարկի ռհատ քենի, ինչ որ կանի շիրինի խետ ճոր չիլնե, մերել կասի դեվոր դսկնայի, դյուք գիտես, ես գինեմ ստեղ կպարկեմ, էլ չեմ արդնա, չում չպիրես երկու քյար իմ ակնջի իտև չչխկացուցես չեմ արդնա, մերել գինի ինտեղ կպարկի, Շիրին հուր կնգան խետ, խաց մած կուտեն, կնիկ կպար կցուցի, հինք կելնի չադրի առաջ կկայնի, չում կես կիշրին, մեկ էլ կտիսնա դավրեշ են դիհեն եկավ։ Շիրին բար տեսավ, ախ տվեց վերին, թուր կյաշեց, խասավ դավրեշ բրնեց, դավրեշն էլ շիրինին բրնեց, թալեց կետին, ձերքեր կոպեց, ասաց, բալամ, իմ ձեր չիր թաքես սպանեմ, դու իմ տղին ես ոչ թե թակավարուն, աման դու բի բողթ է կարդյուս, ասկանդար օր իմ կութին արիր պախար, չի կնդնեմ, սարքյարեր կան տվի, եկաք է կնդա, կյո պատիջնենի, ձերքերդ կոպուկ կոցիս ատեղ, Դավրեշ կարնի հուր կութին, շիրինի գնիկ, էլած չելած բիթյուն մեկ տեղ կարնի գիրթա։ Շիրին կմնա չում առատում, դեն պրտվելով, դես պրտվելով, խազար չորով ուր ձերքեր կարցգի, կելնի կտիսնե, նե կնիկ կա նել կութի, մենակ մերել ին տեղն ինգյուկ, Երկու քյար կարնի, մերել ու ականջին կչխչխկացուցի, մերել կիլնի վեր։ Կասի տեսար, ախրեն անխոքին իսա երկու գիշեր էր իմ կլող ինչ կխաներ, չելնի էլմ էլ էն եկավ էսկնա առած։ Շիրին կասի չեմ գիտե մերել, իմ ճար մնացիր դու։ Մերել կելնի խետ շիրինին, գինի սար քյար դավրեշ պնտրեն։ Շատ եմ գիրթան, քիչ եմ գիրթան, անվերվերի սարեր կնցնեն, չում կխասնեն սիպտակ ծովու քյանար։ Կտիսնան, որ քյոշկըմ սարեմ կաշինուկ, որ չուտես չխմես թամաշանես։ Մերել կասի շիրին, թե ճարըմ անենք, խաբար մորնենք էստեղենի, էստեղ չելնի, մեջ ճար չկամ։ Մերել գիրթա դուր կթպի։ Դո դու մի ասե, վարի տա տներ, դավրեշի մոր տներնի։ Դավրեշի մեր վարկյուկյա դուր կպանա, կտիսնան ինչ, մեկ գարշելի ճադի պարավըմ։ Ծաղ ծիս թալևեր աչ թիվին, աչ ծիս թալևեր ծաղ թիվին, ինք մորթակեր, ատմներմ ունի մեկ դյոշամա, մեկ աչք ունի, Վեր ճայտինի, ճրակի պես կվարվի։ Մերել բիրդան վեր կզանի պարվու սրտին, կբաշլայեն գյուլաշ թալել։ Իրեք սահատ, խե մեկի էլի չաբալամիշ կելնեն։
Շիրին կտիսնա, ով էր բոշի, ճար չել նեղ հետ պարվում։ Իտիվանց կխասնի, պարվու վետքեր կպրնի, կոյին կկյաշի։ Պարավ գինի, մեր էլ կխիցնի վեր պարվու սրտին, ծծեր կոյին կպրնի։ Ծծի ծավից պարավ կզավ թվի։ Մեր էլ կասի, Շիրին, շոտ արա, մտի պարվու տուն, չորս խատ ծից պե, մի խատ ութակ։ Շիրին կիրթա, չորս ծից մեկ ութակ կպիրի, գետնի վերեն խաչ փակ կզանեն, պարվու ձերքեր, ոտքեր կոյիմ կկոպեն։ Պարավ կմնա խաչուկ լարուկ, վեր կյամգին պարկուկ։ Մերել ինան Շիրին, մեկ պետ կարնեն, կյուկյան տեղ պարվու ճան։ Դուր վար կուտաս, ինկան դար կզանեն, վար պարվու ճարկը կդրի կասի ճանեմ, զիկ ինչի կսպանեք, ինչ վար կուզեք ասեք կուտամ։ Մերել կասի, բան չեն կուզե, մեր ուզասնենի, վար դավրեշի տեղ մեր շանց տաս։ Պարավ կասի, տնավ իրներ, դավրեշ գյոցովում իշ տեղ կղզիմ կա, ինու էր տուն դայի, դե կնացեք։ Մերել կասի, դավրեշ կե ինչի։ Պարավ կասի, իմ տղենի։ Մերել կասի, հապավար կյո տղենի, դու ինչ ըղ կերթաս ինու էր մոտ գուկյաս։ Կասի, ես չեմ գիտե, չեմ իրթա։ Մերել Շիրին էլըմ կբաշլայեմ պետով զանել։ Պարավ կտիսնավար էլ ճար չկա, ինք պիտի մերնի, կասի, ճանեմ, կնացեք մեր տրանի տև, գյոմշում տիկ կա, պիրեք աստեղ աղեքըմ պչեք խեզնենք երթանք։ Մերել կիրթա, տիկ կպիրի, կտիսնավար են տեղ մի խատել մախաթըմ կա, մախաթն էլ կարնի, կպիրի, տիկ կպչեն, թողեն վեր ծովում։ Պարվում կխանեն վեր, մերել կասի, Շիրին, դու էնա ծծեր վերում։ Շիրին ծծեր կարնի, մերել մախատ, պարավ կխեզնի վեր տկին, մերել կխեզնի ինուարի տև, Շիրին էլ մերլի իտև, գինեն վեր ծովուն, յալլահ կերթան։ Պարավ կմտածի, ինչը խանեմ իսուանց խեղթեմ, մախսուս տիկ կքերթի, վերինեն տակ։ Մերել բիրդան մոխատ կխշտի կասի, դե դողրի կշի։ Պարավ կմնա շիվար, զմմեն կեր թվելուն, մեկ մոխատ կխշտվի։ Չար նա չար կտանի չում էտա կղզին կխանի դուս։ Ելը մել են տեղ կպրնեն պարվուն կխաչեն կիտին։ Չոչ կարըմ կտնեն վեր սրտին, կերթան տեղ դավրեշի տուն։ Մերել կասի, Շիրին, գյոհա քյոգնիկ նստե պինջարեն կուլա։ Ես գիրթա մինա տեղ մեջ արվին, գինեմ կպարկեմ։ Գյո կնա մո քյոգնիկ, նստեք մի տեղ, կնգյանըտ ասա բալքի ինք կն ճարմանի դավրեշի խոքուտեղ խասկնա։ Ես երկու դիր դավրեշ սպանիցի, կաչկա ինար խոքին յուրիշ տեղի։ Ինար խոքուտեղ վար խասկնանք, արի էլըմ քյարի մակնջի իտև չխչխ կացու, ես կելնեմ ինոր պաս կիպեմ։ Մերել կիրթա, արվիմը մեջ կպարկի կմնա։ Շիրին կիրթա դյուր կթպի։ Կնի բար կտիսնա Շիրին եկավ շատ կուրախնա, դյուր կպանա, կիրթան վեր կնստե։ Կասի կնիկ, դյու ճարը մարա, բալքի դավրիշու խոքյու տեղ խասկնաս, վր ճար մանենք, էլըմ կետ անենք։ Կմնան չուն իրիկյուն։ Շիրին կիրթա կպախկվի դավրեշ կուկյա, կնիկ կելնի մալուլ մրութ կիրթա տիմաց։ Դավրեշ կասի, հը, ինչ էլ է մարախ կանես չելնի Շիրին ընգեմիտըտ։ Կնիկ կասի, ախ չէ, Շիրին էլ թոք յուրբան լնիք է։ Ես էր, աման դու մեկ բան շատ կետր կանես, չու մի դիգուն կթունես կիրթաս խետքյո քիվին, նեջիր կանես, սարեր քյարեր սիրան կանես, ես խեղջ կրակ կմնամ չու մի դիգուն, կմտնեմ ուդեն, բանը մել չկա որ խետ խաղամ, քյո սիրուն, քյո կրակեն, մրկեմ գիրիցեմ, թե որ պրտնիկյաս, դու էլ նեղացուկ ճարդուկ կինես, կպարկես, հապա ես ինչ խանեմ,
սովրիրեմ խետիմ լալեք տերած ասել ծծխալ։ Մկա իներեմ, մենակ մեջ մեկ ուդին մորախից կմերնեմ, որ ճար չանես։ Դավրեշ կասի, ինչ ճարանեմ, իմ ինեմ արե կեզնիս կայրի իսան ուղլի իմ տուն չմտուցեմ, յուրուշ խաղալի կել չունեմ, որ տամ խաղաս։ Դու գիտես, ինչ ախ կուզեսը սկունանեմ։ Կնի կասի, «Վար աղբուրդ կասես, քո խոքին որ տեղնի, ասա, խեյնոր խաղամ, չում իրիքնիս դյուկյուկյաս»։ Դավրեշ կասի, «Դու չես գիտե, որ իմ խոքին ինը ավելի մեջնի, որ դու ավել կանես»։ Կնի, շոտ եմ կելնի վեր, ավել կպիրի, արբ շմե ալնխներով կպատհթի, կասի, «Տնավեր, հապա ինչը խշուտ չիրասե, բալքի ավել կպտրտվիր»։ Կառնի կնստի, ավել կխաղցուցի կուրախնա։ Կտանի, կտանի պատուխան, ճրակ կվարի, կտանի առաջ, կասի, «Հիսա իմ սուրբնի»։ Դյուկյան կպարկեն, չում առատուն, Դավրեշ էլըմ կելնի կիրթա ավի։ Կնի կպիրի խետ շիրինին, «Էտա ավել կվարեն, յուրիշ ավել եմ կպիրեն, փորձի խամար, խենք չիլնի Դավրեշ խապե»։ Էլըմ էլ կխաղցուցի, ապշմե ալնխներով կզարտերի, կտանի դայ։ Չուրի իկուն վերկյուկյա Դավրեշ ու կալ ու կող, էլըմ էլ կնի կելնի վեր, շիրինին կպախի։ Ավել կառնի, ուրա խուրա խաղցուցելեն կիրթա Դավրեշի դիմաց կասի, «Հիսոր աշխարըն իմնի, տեսնաս ինչ խորոտ եմ խագուցե, ինչ խորոտ կշախեմ, իսոր բիթյուն մեյ սահատվան պես ընցավ վերեն, շատ ուրախեմ»։ Դավրեշ վար կտիսնա կենկյան խելք, կծծխա վերեն, կոսի տնա վեր, ինչ խոն խելք ես, իսկի խոքին կյուկյակը մտնի մեջ ավելին, որ դու սկնական ես»։ Կնիկ համան ինատ կանի, ավել կթալի դեն կասի, «Դավրեշ, դուն էլ իմ վերեն կծծխաս»։ «Հապա ինչ ղզի խապիցիր, ինչ խորոզի ալանջայի կնտե, խետ կխաղի»։ Դավրեշ կասի, «Տնա ավել, իմ խոքին դու արի, որ դու պիրես խետ խաղաս»։ Կնիկ կասի, «Հապա ես դեմ, դու կասիր մեջ ավելինի»։ Դավրեշ կասի, «Իմ խոքին նե կանաս պիրե, նա էլ խետ խաղա»։ Կնի կասի, «Աղվոր դե դուարի, ինչ կելնի զի կել ասա, թե չէ կուլամ»։ Դավրեշ կտիսնա վեր կնի մրթավ, կասի, «Կայնի բարեմ ասեմ, խենք դու ինչ կանես»։ «Իմ խոքին գյո, հնդնասար խազալ եմ կա, մեջ են խազալի փորին կութիմ կա, մեջ են կութուն պստիկ վորդ եմ կա, իմ վորդ իմ խոքինի»։ «Ասա խազալն ինչ կսպանեն»։ «Էտա սարիկը լող մեկ աղբյուր կա, էտա խազալ յոթ նոր մեկ տիր ջուր կխմի»։ «Էտա սարի տակ քյաղակ եմ կա, անուն կասեն հնդա քյաղակ»։ «Էտա քյաղքի մեջ տարպին եմ կա, իմ քերինի»։ «Ինուր դուքնի մեջ ջուաչ սնդան եմ կա, սնդանին կասեն սնդանե ռախնակոս»։ «Եվ որ իտա սնդան կոտրի, էտա սնդանի կտորներած նետ ու անեղիմ շիշ շինեն, էտա շշով ին խազալ կմերնի»։ «Հեչ է, հեչ մեկ գյուլիլա ինուր վերեն քյար չանե»։ «Հապա ասա սնդան ինչ ըղ կկուտրի»։ «Չում իմ մուրուսի մազեկած երկու իրեք թել չկտրեն, տոնեն տնեն վերին սնդնին, կռանով զանեն վերին մազին, նոր են սնդան կկուտրի»։ Կնի կասի, «Բահո իմ տունավիրավ, հապա էլ ինչ անեմ, ով պիտի երթա քո խոքին կնդնի, որ ես խե խաղամ»։ Շատ խաբար կուտան, քիչ խաբար կուտան, կպարկեն կքնեն։ Կնի կելնի, կախտիկ, մկրատ կպիրի, Դավրեշի մորուսից երկու իրեք մաս կկտրի, կպաթթի մեջ թղթին, կպախի չում առատուն»։ Դավրեշ կելնի կերթա։
կնի կպիրի ետամազեր կուտա Շիրինին։ Մեյ մեկ կպատմի Շիրինին ասացներ։ Շիրին կելնի կերթա մերելի մոտ։ Երկու քյար կպիրի, մերելու ականջի իտև կչխչխ կացուցի, մերել կելնի վեր։ Կերթա մոմ մպարավ, պետեր կարնեն կինեն վեր պարվուն, էլմել աղեք պարվուն հալից կխանեն։ Դիկ կպչեն, կթալեն վեր ծովուն, պարավ կխեզնի, մերել ինուար իտև, Շիրին մերելի իտև։ Կինեն վեր ծովուն, յալլահ քյուկյան, չում ստեհաց իրես կիլնեն տյուս։ Մերել կպիրի, էլմել պարվուն կետնի վերեն քաչի կասի, Շիրին, ես մերել եմ, քաղքը նրած մեջ վրամ աղեք չելնի։ Ես կմնամ մու պարավ, պարավ չպրտնի։ Յախոտ անութի չմերնի, չում դու քյուկյաս։ Մերել կմնամ մու պարավ։ Շիրին կերթա, շատ եմ կերթա, քիչ եմ կերթա, դարաթափա դում տեղ կերթա, չում կխասնի հնդա քաղաք։ Կերթա էտա դարպնի խետ, պայման կանի։ Կասի, ես քեզնից հաղ չեմ ուզե, իմ խացով քե լոր կպանեմ, քանի որ քո սնդան սաղի, որ կոդրավ իմ հաղի տեղ զիկ երկու խատ նետու անողիղ շիշ շինես, մի խատել նետու անեղանես։ Դարպին կասի, տու տնավ էր, իսա չորս խարիր տարի, ին սնդնին կուտրել չկա, քյո օրով պիտի կուտրի, շիշ նչանես, պարա ուզի քե պարա դամ։ Շիրին կասի, իմ ուզազ նենի, կուտաս, դու գիտես, չեսի տա, դու գիտես։ Դարպին կասի, խոքի դելնի, դու էլ հապանի, ում ուտկած վր սնդան կոդրի։ Կավել կանեն, սանատ կկերեն, Շիրին կբաշլայի պանել։ Մի ժամանակ վերեն կնցնի, կխասնեն սարայներած գյուր-գյուր պանի օր, մանգյախ շատ լազմի։ Դարպին կասի, Շիրին, ես խիվանդեմ, կերթամ տուն, դու գիշեր կաց մանգյախ շինի։ Շիրինի ուզասնել էն էր, դարպին կերթա, Շիրին կպիրի, քիչ եմ երկատ կտայցուցի, կծրմռի, կտնի դա։ Դա վրեշի մազեր քանի դուս, կտնի վեր սնդնին, մեի կրան կզանի, սնդան կելնի խազար պարչա։ Շիրին կուրախնա, կքնի չում առատում, ուստեն կյուկյա, կտիսնա վար սնդան կոտրե։ Կասի հեի վախ, դա վրեշու խեր նորանից վավ։ Ուստեն կպիրի, սնդնի կտորներած երկու խատ շիշ կշինի, մի խատել նետ ու անեղ կարնի, կուտա Շիրինին, կասի գնա։ Շիրին կերթա չում կխասնի ետասարի կելող, աղբյուր կկնդնի, աղբրի կուշտ գետնափոր պոսըմ կշինի, կմտնի մեջ, նշան զանելու պստիկ ծայըմ կթողնի, յո թնոր կթմմի, խազալ կյուկյա զատամանց, որ կտիսնա աղբրի կուշտ սևութեն եմ կա, կխրտնի, կպոխնի կիրթա։ Յոթ նոր էլ կվրա, էլը մել կյուկյա, է շատ ծարավ կելնի, էլական շչան է սևութեն մևութեն, կելող կմելի մեջ աղբրին, կբաշլայի ջուր խմել։ Շիրին ըստեհեն նշան կպրնի, մեի խալ դրենք, կուտա վեր խազալի կողին։ Խազալ կասի, արե, մուրազիտ խասար, դա վրեշի խերն անիցվավ։ Շիրին սաբր կանի չում խազալ կխատնի, կերթա պոր կճղի, կութին կխանի, կարնի ուրա խուրաղ վազևազ կյուկյա։ Շատ եմ կյուկյա, քիչ եմ կյուկյա, չում կխասնի մերելի մոտ։ Կպիրեն, էլը մել կարնեն պետեր, կյուկյան տեղ պարվու ջան։ Հաղի կմ կտպեն, դի կպչե, կթալեն վեր ծովու, կիրթան չուր կխասնեն դավրեշի տում։ Էլը մել պարվուն կկապեն են տեղ։ Միրել ինան Շիրին, կիրթան դավրեշի տում։ Վերեն կկայնեն չում իրիկուն, դավրեշ կյուկյա։ Խելքա մաղի,
կելող կցավա, մախվան ցավ դիպերի, ջորով կքելի։ Մերել կորնի, կպանա ակութին, վերդ կխանի դուս, կպրնի ձեր, կասի դավրեշ, տես ինչ խորոդ վերդ մի։ Դավրեշ կասի, օխ, թող, թող, թող էր թա, խիեղ չի մի խատուցե։ Մերել կասի, դիսնաս վեր կաշեմ, ինչ կանդար կեր կննա։ Վերդ կկաշի, կեր կնցուցի։ Դավրեշի վիզ կթուլանա կկախվի առաջ, կասի, ախ, Մերել, կյո բախտնի մինգե, ատսկնա մանի, վարդ խեղջի, տիժարս կուկյո։ Մեկ էլ բիրդեր, Մերել, վարդ կտրորի, կտրորի կխատուցի։ Դավրեշ թերը պալեն, կինի գետին կսատկի։ Շիրին կարնի հուրկութին, խետ ուր կնգյան, կժող վրտվեն, դավրեշի տուն ինչ կանդար, որ ակնուկ ճավահիր կա, ոսկի պարա կա, կարնեն գուգյան։ Կխասնեն մո պարավ, էլմել պարվուն աղեկըմ կտպեն, դի պչեն թալեն վեր ծովուն։ Մերել կարնի շիրինի կնիկ, էլ աշչելած կպիրիս դեհած իրես կտարնա, կերթա շիրինին էլ կպիրի։ Շիրին ինան Մերել, ինտեղ պարվու վիզն էլ կկտրեն, պարվու էլաշ չելաս բիթուն կպարնան պարվու ծյանք տերած, կարնեն կյուկյան։ Շատ եմ կյուկյան, քիչ մի կյուկյան, դարաթափադյում դյուս կյուկյան, չոլ չիման տաշտեր կնցնեն, ամբերվերի սարեր կնցնեն, օրըմ երկու, շապատըմ իրեք, ամիսըմ չորս, ճամբախ կյուկյան, չում կխասնեն շիրինի խոր քաղաք։ Խաբար կճամխեն թակավարուն, թե քյո լաջ շիրին եկավ։ Թակավար շատ կուրախնա, թոփեր կուտաթալել, թվանքտեր կուտաթալել, ծիավորներ կիլնեն խաղ, զուռնա չալկիով, թոփով, ասքերներով, շիրինի առաջ կերթան։ Շիրինին կպիրեն, նոր թեզադեն Մերելին ժամ պատարակով, խաջ բուրվարներով կտանեն, կխորեն։ Յոթը նոր յոթը գիշեր խիրատ կանեն Մերելի խամար։ Թակավար կպիրի նոր թեզադեն յոթ նոր յոթ գիշեր շիրինի խարսնիս կանեն, առախ գինի շատ կանեն, հուրենք կխասնեն ուրենց մուրազին, դուք էլ խասնեք ձեր մուրազին։ Երկնուց իրեք հատ խնձոր եկավ, մեկ ասողին, մեկ կերողին, մեկ էլ զիկ։